Բարև ձեզ, ես Օֆելյա Ալիխանյանն եմ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ախտորոշիչ բաժանմունքի վարիչ։ Ուզում եմ խոսել օստեոպորոզի մասին։ 50-ից բարձր յուրաքանչյուր երրորդ կին և յուրաքանչյուր հինգերորդ տղամարդ ունի օստեոպորոզ։ Բայց շատերը այդ մասին չգիտեն, մինչ չեն ունենում կոտրվածք։ Օստեոպորոզը լուռ է գալիս, առանց ախտանշանների։ Դենսիտոմետրիան միակ և ամենակարևորը անվտանգ հետազոտությունն է, կատարվում է արագ, անցավ, անվտանգ։ Ում համար է կարևոր։ Կանանց դաշտանադադարից հետո, տղամարդկանց 60+։ Եթե ունենք մեջքի ցավ, կոտրվածք կամ հասակի նվազում։ Ընտանիքում եղել է օստեոպորոզ, օգտագործել եք հորմոնալ դեղեր։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում կարող եք հետազոտվել մեկ գնի մեջ երեք հատված։ Ողնաշարի գոտկային հատված, ձախ ազդր և դաստակ։ Օստեոպորոզը կանխելը ավելի հեշտ է, քան բուժելը։